Բարև ձեզ։ Ես Զովրակ Ապրեսյանն եմ Գրիտարես իրավաբանական գրասենյակից։ Այսօր կխոսենք երեխաների կողմից կնքվող գործարքների մասին։ Մինչև 14 տարեկան երեխաների փոխարեն գործարքները կնքում են նրանց ծնողները, որդեգրողները կամ խնամակալը։ 6-ից մինչև 14 տարեկան երեխաներն իրավունք ունեն ինքնուրույն կնքել միայն մանր կենցաղային գործարքներ, անհատույց օգուտներ ստանալուն ուղղված գործարքներ, բացառությամբ եթե այն իրենից ենթադրում է իրավունքների պետական գրանցում, օրինակ ստանալ նվերներ, կամ օրինական ներկայացուցչի կողմից տնօրինման համար իրեն տրամադրված միջոցների տնօրինման գործարքներ։ 14-ից 18 տարեկան անչափահասները գործարքներն արդեն կնքում են իրենք, սակայն օրինական ներկայացուցիչների համաձայնությամբ։ Վերջիններս օրենքով նախատեսված առանձին գործարքներ կարող են կնքել նաև առանց օրինական ներկայացուցիչների համաձայնության, օրինակ անձամբ տնօրինել իրենց եկամուտները և աշխատավարձը կամ կատարել մանր կենցաղային գործարքներ, ինչպես նաև օրենքով նախատեսված այլ գործարքներ։ 14-ից մինչև 18 տարեկան անչափահասների կողմից առանց օրինական ներկայացուցիչների համաձայնության կնքված գործարքը այն դեպքում, երբ նման համաձայնությունը պահանջվում էր օրենքով, դատարանով կարող է անվավեր ճանաչվել վերջիններիս ծնողների, որդեգրողների կամ հոգաբարձուի պահանջով։ Ինչ վերաբերում է 14 տարեկան չդարձած երեխաների կողմից կնքված գործարքներին, որոնք օրենքին համապատասխան պետք է կնքվեին վերջիններիս օրինական ներկայացուցիչների կողմից, ապա նման գործարքներն առ ոչինչ են կնքման պահից և իրավական հետևանքներ չեն առաջացնում։ Սակայն երեխայի շահերից ելնելով, վերջինիս օրինական ներկայացուցիչների պահանջով դատարանի կողմից նման գործարքը կարող է ճանաչվել վավեր, եթե այն բխում է երեխայի շահերից։ Իմացեք ձեր և ձեր երեխաների իրավունքները, եղեք պաշտպանված։